Եթերում հայաց հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում է Ծովինար Գրիգորյանը։ Բարեկամներ, այսօր իմ զրուցակիցն էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարության շուկայի և սպառողների պաշտպանության պետական տեսության պետ Գագիկ Նարիմանյանն է։ Պարոն Նարիմանյան, մարտի 15-ը անցած կիրակի սպառողների իրավունքների պաշտպանության միջազգային օրն էր։ Ինչով է տեսությունը նշանավորել օրը։ Տեսության կողմից աշխատանքները իրականացվում են ոչ թե մենակ այդ օրվա կապակցությամբ, այլ գլորտայի։ Որևէ միջոցառմամբ չի նշանավորվել օրը։ Ամեն ինչ իրականացվում է աշխատանքային ծրագրի շրջանակներում։ Արցախցի սպառողը ակտիվ է, պայքարում է իր իրավունքների համար։ Ցավոք սրտի այնքան էլ ակտիվ չէ։ Սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենքը գործում է 2002 թվականից, բայց այն գործնականում կարելի ասել չի կիրառվում։ Շատ դեպքերում սպառողները անտեղյակ են իրենց իրավունքների մասին, գնված ապրանքի հետ վերադարձման հետ կապված, կամ եթե տնտեսվարողների կողմից ցուցանակներ է կցված խանութներին, որ տվյալ ապրանքը հետ չի վերադարձվում, սպառողը տեղյակ լինելով իր իրավունքների մասին կարող է անհրաժեշտության դեպքում պաշտպանել իր իրավունքները, բացի դրանից ցանկալի կլինի, որ համագործակցեն շուկայի և սպառողների շահերի պաշտպանության պետական տեսության հետ։ Ակտիվ չլինելու պատճառ նաև չեք համարում այն, որ դա իմ կարծիքն է, տեսչությունը ակտիվ չէ, որ սպառողը լինի իրազեկված, տեղեկացված լինի։ Իրազեկվածության բարձրացման հետ կապված ոչ պարենային ապրանքների բնագավառում պարբերաբար սպառողների և տնտեսվարողների հետ իրականացնում ենք իրազեկում հանդիպումներ, արդեն ունենք կազմակերպված նման միջոցառումներ Նարեկացի համալսարանում, Շուշիի տեխնոլոգիական համալսարանում, արդյունքները արդեն տեսանելի են։ Չեք համարում, որ ավելի ակտիվ պիտի համագործակցել սպառողների հետ։ Փորձում ենք ավելի ակտիվացնել և հույսով ենք, որ սպառողներն էլ իրենց հերթին խանութներում տնտեսվարողների մոտ խնդիրների հանդիպելիս պետք է բարձրաձայնել, ժամանակին տեղեկացնել տեսչությանը, որպեսզի տեսչությունը իր լիազորության սահմաններում ձեռնարկի անհրաժեշտ միջոցառումներ։ Գուցե իրազեկումը սկսեք դպրոցներից, դպրոցում տարվող աշխատանքներից հետո արդեն մենք կունենանք իր իրավունքներին տեղյակ սպառող։ Այս տարի արդեն պլանավորում ենք դպրոցի բարձր դասարանի աշակերտների հետ կազմակերպել իրազեկում հանդիպումներ կապված սպառողների շահերի պաշտպանության հետ։ Տարվա մեջ քանի սպառող է դիմում ձեզ միջին։ Ակտիվություն նկատվում է հատկապես սպառողների կողմից իրազեկում հանդիպումներից հետո։ 19 թվականից այնքան ակտիվ չի, ինչքան ցանկալի կլիներ, ասենք 10-15 դիմումներ կան, հիմնականում պայմանավորված է գնված ապրանքի հետ վերադարձման հետ։ Խոսքը միայն գրավոր դիմումների մասին չէ, հնարավոր է զանգահարեն թեժգից։ Եվ զանգերով, և գրավոր դիմումներով պարբերաբար դիմում են, տեսության աշխատակիցների միջամտությունից հետո համարյատիկ բոլոր դիմում բողոքները դրական լուծումներ են ստացել։ Բոլոր դեպքերում սպառողները ճիշտ են լինում։ Անկախ ամեն ինչից սպառողներին ցուցաբերվում է անհրաժեշտ մեթոդական աջակցություն, որ պայմաններում կարող են ապրանքը փոխանակել, փոխանակման պայմանները դրամարկղային չէ, կգնա պիտակ, ապրանքային տեսքի պահպանության դեպքում, այսինքն իրազեկվում են սպառողները այն բոլոր պահանջների և պայմանների վերաբերյալ, որոնց դեպքում հնարավոր կլինի փոխանակել կամ հետ ստանալ վճարված գումար։ Գերիշխող խախտումները որոնք են։ Ոչ պարենային ապրանքների շուկայում ուսումնասիրությունների, ստուգումների և դիտարկումների արդյունքում հիմնական թերությունները արձանագրվում են հետևյալ բնագավառներում. Համապատասխանության սերտիֆիկատների բացակայություն, մակնշումներ կամ թերի մակնշում, առավել մեծ է ժամկետանց ապրանքների տեսակարար կշիռը և օգտվելով առիթից սպառողներին կոչկանեի ապրանքներ ձեռք բերելիս հատուկ ուշադրություն դարձնել անվտանգությունը և որակը հավաստող փաստաթղթերին, սերտիֆիկատներին, մակնշումներին և ապրանքների պիտանելիության ժամկետներին։ Վերջին տարիներին Հանրապետությունում հաճախակի են դարձել շմոլգազից թունավորումները,
Մասնագետների կարծիքով դրանց մի մասը պայմանավորված է նրանով, որ հանրապետությունը ներկրվում անորակ էժանագին գազասարքավորումներ։ Կենցաղային գազի սարքերի ոլորտը բավականին ռիսկային ոլորտ է համարվում եւ տնտեսվարողների հետ դիտարկումների արդյունքում բացատրական աշխատանքներ են իրականացվում, որ ներմուծվող կենցաղային գազի սարքերը պարտադիր պետք է ուղեկցվեն անվտանգությունը եւ որակը հավաստող փաստաթղթերով, զուգահեռ աշխատանքներ են իրականացնում սպառողների հետ, որ կենցաղային գազի սարքեր ձեռք բերելուց պարտադիր ուշադրություն դարձնեն ուղեկցող փաստաթղթերում անվտանգությունը եւ որակը հավաստող փաստաթղթերին, այն է համապատասխանության սերտիֆիկատներ, մատնաշումներ, շահագործման հրահանգներ եւ ձեռք բերել գազի սարքերը, որոնց ուղեկցող փաստաթղթերում պարտադիր առկա է անվտանգությունը եւ որակը հավաստող փաստաթղթ։ Իրազեկման աշխատանքներ եք կատարում, բացատրական աշխատանքներ եք կատարում, պատկերը փոխվում է։ Կենցաղային գազի սարքերի հետ կապված իրավիճակը գտնվում է վերահսկողության տակ եւ տնտեսվարող սուբյեկտների հետ իրականացվում են անհրաժեշտ աշխատանքներ, ասենք վաճառվող ապրանքների բնութագրերը տեխնիկական կանոնակարգի պահանջներին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Երբեմն սպառողը նախընտրում է էժան ապրանք գնել, բայց եթե նրան չառաջարկեն այդ էժան անորակ ապրանքը, նա հնարավոր է ապրանքը ձեռք բերի 1 տարի ուշ, 2 տարի ուշ, բայց որակյալ ապրանք, կյանքի համար անվտանգ ապրանք, գայթակղում է ապրանքի էժան լինելը այն մարդկանց, ովքեր իսկապես միջոցներ չունեն, բայց ուզում են կենցաղում հարմարավետ պայմաններ ստեղծել։ Ապրանքները ձեռք բերելուց նախապատվությունը պետք է տան այն ապրանքներին, որոնք որակյալ են եւ անվտանգ։ Դա այն դեպքը չէ, երբ էժան ապրանք առնելը արդարացված կարող է համարվել, քանի որ խնդիրը վերաբերվում է սպառողի եւ սպառողի ընտանիքի ընտանիքին, կյանքին եւ առողջության։ Այլ օրինակ ասեմ, մանկական խաղալիքներ են ներկրվում։ Սպառողը համոզված լինի, որ դրանք երեխայի առողջությանը չեն սպառնում, անվտանգ են։ Համոզված լինի, որ ներկրվում են որակյալ առաջին հերթին նկատի ունեմ, որ երեխայի առողջության համար ռիսկ չեն ներկայացնում նման խաղալիքներ։ Մանկական խաղալիքները համարվում են բարձր ռիսկ ունեցող ապրանքներ։ Կառավարության կողմից 2018 թվականին ընդունվել է ոչ բարենային ապրանքների ռիսկերի վերաբերյալ որոշում եւ այդ որոշման հաստատվել է ռիսկերի հաշվարկման աղոթյակ։ Այդ աղոթյակում մանկական խաղալիքները ընդգրկված են որպես բարձր ռիսկ ունեցող ապրանքներ, այն պարզ պատճառով, որ երեխաների վարկը շատ դեպքերում առավել ևս մինչև 3 տարեկան երեխաների վարկը հնարավոր չի վերահսկել։ Այդ երեխաները խաղալիքները տանում են բերանը, ասենք կարող է հեշտ փոկվող մաս լինի եւ արկայի երեխային կոկորտի մնալու վտանգ կամ խաղալիքի երեսապատման հետ կապված, ասենք երեսապատումը պարունակում է քիմիական նյութեր, որոնց բաղադրության մեջ մտնում են ծանր մետաղներ, որոնց թույլատրելի չափը գերազանցելը կարող է լուրջ վտանգ ներկայացնել երեխայի կյանքին եւ առողջությանը։ Կոճկանեի ծնողներին, երեխաների համար խաղալիքներ ձեռք բերելուց ուշադրություն դարձնեն անպայման անվտանգությանը, որակին եւ դրանք անվտանգությունը եւ որակը հավաստող փաստաթղթերին, որովհետեւ եթե արկա է սերտիֆիկատը, նշանակում է, որ մանկական խաղալիքը անցել է համապատասխան փորձարկանություն եւ օգտագործման շահագործման համար անվտանգ է։ Ես համարում եմ, որ սպառողի ուսերին մեծ բեռ է դրվում։ Սպառողը ինչու պիտի անպայման տնտեսվարող սուբյեկտից սերտիֆիկատ պահանջի կամ պարտադիր ապրանքի պիտի նյութան ժամկետին հետևի, նա մտնելով խանութ պետք է հաստատ իմանա, որ այնտեղ ռիսկային առողջությանը վնասակար ժամկետանց անորակ ապրանք չի վաճառ։ Տեղեկացվածությունը, ասենք որ ապրանքները պետք է ուղեկցվեն անվտանգությունը հավաստող փաստաթղթերով, առաջին հերթին յոգուտ սպառողի է։ Այդ թվում նաև ժամկետանց ապրանքները սպառողը պետք է ուշադրություն դարձնի հիմնականում տվյալ ոչ բարենային ապրանքի համապատասխանության սերտիֆիկատին, մագնաշմանը։ Շատ դեպքերում դիտարկում իրականացնելիս հանդիպում են կենցաղային տեխնիկա իրացնող խանութներում, ասենք սառնարանը կամ հեռուստացույցը վաճառվում է, բայց մագնաշում չկա համապատասխան տեսանելի
փակցված հրահանգներ օգտագործման եւ տվյալ կենցաղային տեխնիկան ձեռք բերելուց սպառողի համար տեսանելի չի, երբ հարտադրվել, ասենք տվյալ սառնարանը կամ հեռուստացույցը տվյալ խանութում տեղադրված է 10 տարի առաջ, թե 1 ամիս առաջ, այսինքն սպառողների իրավունքների պաշտպանությունից ելնելով տնտեսվարող սուբյեկտները պարտավոր են անհրաժեշտ հրահանգները, ցուցանակները, անվտանգության վերաբերյալ փաստաթղթերը ապահովել, որպեսզի սպառողը տվյալ ոչ բարենային ապրանքը ձեռք բերելուց վստահ լինի, որ տվյալ արտադրանքը անվտանգ է իր եւ իր ընտանիքի անդամների համար։ Երբեմն հոսանքի տատանումների պատճառով կենցաղում էլեկտրական սարքեր են շարքից դուրս գալիս, քչանում եւ սպառողը չի կարողանում ապացուցել, որ դա էլեկտրական հոսանքի տատանումների պատճառով է։ Արցախեներգոն պաշտպանում է իր շահերը, լաբորատոր ստուգում է լանցնի, միևնույն է, ճիշտը լինելու է Արցախեներգոն, իսկ դիմել դատարան նույնպես հեռնկարչ ունեցող գործ է, ճիշտ չէ ունենալ անկախ փորձագետներ, որոնք կորոշեն ինչ պատճառով են սարքավորումները փչացել։ Ստուգաչափման գործընթացը իրականացնում են ճարտարապետության և ստանդարտացման կենտրոն ՊՕԱԿ-ը, տեղական կողմից վերահսկում են նաև էլեկտրային էներգիայի հաշվառման սարքերը, ինչպես նաև գազի, ջրի, այսինքն ճարտարապետության ոլորտում տեղությունը իրականացնում է համապատասխան վերահսկողություն և տվյալ չափման միջոցը ճիշտ աշխատում է, թե չէ հաշվիչը, դրա վկայությունը ստուգաչափման վկայականը։ Համապատասխան պետական ոչ առևտրային կազմակերպության կողմից իրականացվում է ստուգաչափում եւ տվյալ բաժանորդին տրամադրվում է հաշվիչի ստուգաչափման վկայականը, որը հավաստում է, որ տվյալ հաշվառման սարքը անցել է փոստակնություն եւ համապատասխանում է օրենսդրությամբ սահմանված պայմաններին, տվյալ հաշվիչի աշխատանքը նորմալ է շտագա շահագործման համար։ Եվ տվյալ պարագայում սպառողի բաժանորդի իրավունքները պաշտպանված են կապված չափման սարքի հաշվառման սարքի օգտագործման հետ։ Ես կոնկրետ դեպք նշեցի։ Սպառողի եւ տնտեսվարող սուբյեկտի փոխհարաբերությունում փոխմբռնում գոյություն ունի, խորանում է հակասությունը, թե փոխմբռնում է մեզանում։ Փոխհարաբերություններում արդեն իսկ անդրական տեղաշարժ կա, դա հիմնականում տեղական կողմից անհրաժեշտ բացատրական աշխատանքների արդյունքում է, եւ տնտեսվարողներին եւ զուգահեռ սպառողների հետ կազմակերպում ենք հանդիպումներ, քննարկումներ, հիմնականում անդրադառնում ենք խնդրահարույց հարցերին, ինչի արդյունքում տնտեսվարող սուբյեկտն էլ տեղեկացված է, որ սպառողը ունի իրավունքներ եւ այդ իրավունքները պաշտպանված են օրենսդրությամբ, սպառողի իրավունքը ոչ պատճառ որակի ապրանքը սահմանված ժամկետներում հետ վերադարձնի կամ փոխանակի եւ կամ ստանա դրա դիմաց վճարված գումարը, արդեն տնտեսվարողները հանգիստ են վերաբերվում դրան, սպառողներն էլ իրենց հերթին տեղեկացված են արդեն օրենսդրության պահանջներին եւ կարողանում են անհրաժեշտության դեպքում իրենց իրավունքները պաշտպանել, դրական դինամիկան դա։ Իսկ հաջողվում է, ասենք, բոլոր տնտեսվարողներին ներգրավել իրազեկման աշխատանքներում, դա այն պատճառով եմ ասում, որ նույնիսկ մայրաքաղաքում, ինչպես դուք եք նշել, դեռևս խանութներում հանդիպում ենք վաճառված ապրանքը հետ չի ընդունվում, զգուշացում գրությունների փակված տեսանելի տեղում։ Եթե տնտեսվարող սուբյեկտը իսկապես իրազեկված լիներ, նա այդ գրությունը կհաներ։ Տնտեսվարող սուբյեկտների հետ, ինչպես արդեն նշեցինք, աշխատանքներ պարբերաբար իրականացնում ենք եւ փորձում ենք ստեղծել գործընկերային հարաբերություններ, փոխվստահելի հարաբերություններ։ Հիմնական խնդիրները պայմանավորված են, որ որոշ տնտեսվարողներ անգամ իրազեկում հանդիպումների չեն ներկայանում, ինչը անթույլատրելի է, որովհետև տեղեկությունը չի թիրախավորում կոնկրետ դույժ, լիազորված է դույժ տուգան կիրառելու, բայց նպատակը չէ դույժ տուգան կիրառել, փորձում ենք նախազգուշական միջոցներ ձեռք առնելով, անհրաժեշտ ժամանակ տրամադրվում է տնտեսվարող սուբյեկտներին, որ արձանագրված թերությունները վերացնեն, տեխնիկական կանոնակարգերի պահանջները, տվյալ ապրանքների բնութագրերը, վաճառքի փուլում գտնվող ապրանքին ներկայացվող պահանջները բացատրվում են տնտեսվարող սուբյեկտներին, եւ արդեն ունենք եւ մանկական խաղալիքների եւ կոսմետիկ միջոցների իրացնող տնտեսվարող սուբյեկտների մոտ ահագին դրական տեղաշարժ, խանութներ մտնելուց արդեն այդ փոփոխությունները տեսանելի են։ Սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտի ամենակարևոր խնդիրները եւ այդ խնդիրների լուծման տեմպը գոհացնող է։
իրավագիտակցության եւ իրազեկվածության մակարդակի բարձրացումը ամենակարևոր խնդիրը տեղեկացված լինելն է սպառողի, տեղեկացված լինելու հետ անմիջական կապ ունի, ասենք տվյալ սպառողը պաշտպանված է թե չէ, դա առաջին հերթին պայմանավորված է սպառողի իրավագիտակցության հետ, իրազեկվածության աշխանի հետ, այդ ուղղությամբ աշխատանքները շարունակվում են եւ տեսչության կողմից կարեւորվում են, կանոնադրությամբ լիազորված է տեսչությունը, որ կարողանալի արժեք պաշտպանել սպառողի շահը։ Սպառողների իրավագիտակցության բարձրացման ուղղությամբ տարվող աշխատանքները իհարկե դուք ձեզ չեք գնահատելու, բայց գոհացնող է։ Գոհացնելու հաստը պայմանավորված է ձեր բերումներով եւ արդյունքներով։ Արդյունքները կան, դրական տեղաշարժը կա, գործընթացը մեկնարկել է եւ կրում է շարունակական բնույթ։ Տեսչությունը երբանից է գործում։ Ստուգումները սկսել է եւ դիտարկումներ, իրազեկման աշխատանքներ 2019 թվականի հունվարից։ Երբ դուք ասացիք մեկնարկել է, ես այդ պատճառով ասացի, երբանից է սկսում գործել։ 2018 թվականին մեծ աշխատանքներ են կատարվել օրենսդրական դաշտի ձևավորման եւ այն իրավական ակտերի մշակման եւ ընդունման հետ կապված, որոնք առաջնահերթ նշանակություն ունեն տեսչական լիարժեք վերահսկողություն իրականացնելու առումով։ Բարելավել է նաեւ նախարարության հետ որակի ենթակառուցվածքի բնագավառը կարգավորող օրենսդրական դաշտով, քանի որ շուկայի վերահսկողությունը համարվում է որակի ենթակառուցվածքի կարևորագույն բաղադրիչներից մեկը, ընդունվել է նաեւ արդեն ունենք տեսչությունը կարգավորող օրենսդրական դաշտը, ինչի արդյունքում կարող ենք լիարժեք իրականացնել տեսչական վերահսկողություն։ 2018 թվականին ամբողջությամբ ավարտել ենք օրենսդրական ակտերի մշակման եւ ընդունման աշխատանքները, 2019 թվականի հունվարի 1-ից սկսել ենք իրականացնել տեսչական ստուգումներ, իրազեկման աշխատանքներ, դիտարկումներ, շուկայի ուսումնասիրություն։ Կրկնեմ, տեսչությունը որ թվականից է գործում։ 13 թվականից։ Ինձ թվում է բավականին ուշացումով է սկսել աշխատանքը, երբ սննդամթերքի անվտանգության տեսչությունը առանձնացել է եւ նախարարության կազմում առանձին պետական տեսչություն շուկայի եւ ոչ պարիանային ապրանքների վերահսկողության տեսչություն ստեղծվեց 13 թվականին էր դա, եւ նոր 5 տարի անց սկսել է զբաղվել հիմնական աշխատանքով։ Ինչու պիտի 18 թվականին նոր իրավական փաստաթղթեր ընդունվեին, նոր 2019 թվականից տեսչական ստուգումներ սկսվեին։ Երբանից եք ստանձնել պաշտոնը։ Պաշտոնում նշանակել եմ 2017 թվականին դեկտեմբերի 6-ին։ Սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտը օրենսդրական կարգավորման կարիք ունի ձեր կարծիքով։ Անհրաժեշտ օրենսդրական կարգավորումները կան։ Կա սպառողների պաշտպանության մասին օրենք, այդ օրենքը որևէ փոփոխության կարիք չունի։ Քննարկումներ իրականացվեն եւ անհրաժեշտության դեպքում փոփոխությունները իրականացվեն։ Տեսչությունը համագործակցում է տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Ոչ։ Ինչով եք բացատրում համագործակցությունը արդյունավետ կլիներ հենց տեսչության համար։ Պահանջված չեք համարում այդ համագործակցությունը։ Պահանջված համարում եմ համայնքներում տնտեսվարող սուբյեկտների կամ սպառողների հետ աշխատանքներ իրականացնելիս համագործակցում ենք համայնքի ղեկավարի կամ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանրապետությունում սպառողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող որևէ հասարակական կազմակերպություն գոյություն չունի։ Ինչով է բացատրում։ Չեմ կարող բացատրել, բայց ոչ բարենային ապրանքների հսկողության եւ վերահսկողության ոլորտներում հասարակական կազմակերպությունների ներգրավվածությունը միայն նշանակ դրական ազդեցություն կունենա։ Հանրային վերահսկողությունը աջակցություն կլիներ պետական մարմնին։ Սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտում հասարակական կազմակերպությունների ներգրավվածությունը միջնորդ դեր կարող է խաղալ տնտեսվարող սպառող եւ պետական վերահսկողության օղակում այս շղթայում։ Սպառողների եւ տնտեսվարողների Հայաստանի փորձայացույց է տվել, որ հասարակական կազմակերպությունների հետ ավելի անմիջական շփումներ, սերտ շփումներ ունեն իջ պետական վերահսկող մարմնի հետ, եւ հասարակական կազմակերպությունը միջնորդի դեր է կատարում սպառողների եւ տնտեսվարող սուբյեկտների խնդիրները վերհանելու եւ պետական վերահսկող մարմնին ներկայացնելու, համատեղ քննարկումներ իրականացնելու եւ լուծումներ գտնելու առումով։ Նման հասարակական կազմակերպության բացակայությունը արդյոք չի վկայում այն մասին, որ սպառողների իրավագիտակցությունը ցածր մակարդակի վրա է։
Գուցե դա էլ ունի կարևոր նշանակություն, քանի որ սպառողների իրավունքների պաշտպանության բնագավառում ներգրավված հասարակական կազմակերպությունները պարբերաբար անդրադառնում են սպառողների շահերի պաշտպանությանը, սպառող տնտեսվարող փոխհարաբերությունները մարդախնդիրներին և միանշանակ պետական տեսչությանը աջակցող դերակատարություն կունենային սպառողների իրազեկվածության իրավագիտակցությունը բարձրացնելու առումով, ոչ միայն սպառողների, այլ տնտեսվարող սուբյեկտներին նույնպես։ Սպառողների իրավունքների խախտման համար տնտեսվարողը ինչ պատասխանատվություն է կրում։ Դա ներգործություն ունենում է նրա վրա։ Տեսչությանը վերապահված է կիրառել վարչական պատասխանատվության միջոցներ, տեսչության վերահսկողության ենթակա ոլորտներում տեսչությունը ստուգումներ իրականացնելիս կիրառում է նաև վարչական պատասխանատվության միջոցներ։ Վարչական պատասխանատվության միջոցը կրում է կանխարգելիչ միջոց տվյալ տնտեսվարող սուբյեկտին զգուշացման տես որ պետք է թերություններ աշխատքի։ Զգուշացումը մենք աշխատանքներ ենք բացատրական իրականացնում, վարչական պատասխանատվության միջոցները կիրառում ենք ծայրահեղ դեպք։ Ինչ կուզենայիք ասել սպառողներին։ Դուք ևս սպառող եք։ Մեզից յուրաքանչյուրը սպառող է։ Սպառողների իրավունքների պաշտպանությունը այն ոլորտն է, որը հետաքրքրում է բոլորին, բոլորն են շահագրգռված, որ այդ ոլորտը լինի անվտանգ, կանոնակարգված և վերահսկող մարմին, տնտեսվարող սուբյեկտ և սպառող շփթայում ակտիվ համագործակցության միջոցով հնարավոր կլինի, եթե ոչ բացառել, պգոնե նվազագույնի հասցնել ոչ բարենային ապրանքների շուկայում առկա ռիսկերը։ Ձեր որպես սպառողի իրավունքները հաճախ է խախտվում։ Եթե սպառողը իրավագիտակից է, տեղեկացված է իր իրավունքների մասին, ապա կարող է անհրաժեշտության դեպքում պաշտպանել իր շահերը, իր և ընտանիքի, իր հարազատների շահերը և լինել պաշտպանված։ Դուք կարող եք պաշտպանել ձեզ, բայց նման դեպքերի հաճախ եք հանդիպում, երբ փորձում են խախտել ձեր իրավունքները։ Այո, հանդիպում ենք և տեղեկացվածությունը օգնում է, որ մենք մեզ պաշտպանենք, իսկ բնակչության այն խավերը, որոնք տեղեկացված չեն իրենց իրավունքների մասին, տեսչության կողմից իրականացվում են անհրաժեշտ աշխատանքներ, որպեսզի իրազեկվածությունը և պաշտպանվածությունը սպառողների լինի բարձր մակարդակի։ Իրազեկ սպառողը պաշտպանված է, բացի դրանից իրազեկ սպառողը տեսչության ամենամեծ աջակիցն է։ Շնորհակալություն։ Ձեզ։ Ավարտվեց Հայացք հաղորդաշարի հերթական 2020 թվականի մարտի 17-ի թողարկումը։ Հիշեցնեմ, հաղորդման հյուրն էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարության շուկայի և սպառողների պաշտպանության պետական տեսչության պետ Գագիկ Նարիմանյանն էր։